Բանը քան ես գիտեք վերջի պատերազմից հետո սահմաններում մեծ փոփոխություններ էլ է հատկապես Սյունիքի տարածաշրջանում ինչպես դուք նշեք 500 կիլոմետր մի մինչև այդ վարչական տուգանք է ես մինչև սահմանի վերականգնում սահմանի ապահովումը ինչ ձև ապահովում ես եղել եմ այնտեղ ճանապարհը բաց այն թուրքնա այսան չգիտեմ մենք ենք այնպես մի հատ անհասկանալի իրավիճակա այդ դրան հասնել այդ առաջարկը որ բերեք ներկայացրեք մինչև դա այդ ժողովրդի անվտանգությունը ինձ է պետք է ապահովի ես պարզ ասեմ թաքնելու բան չկա ոչ էլ այնտեղ ամեն պահի նկարա թուրքը մարդ տանի ճանապարհից պարզ բան ա դա հասկանալի պիտի էդի մի հատ տես դեպքը լինի որ մտածենք շնորհակալություն Բացի հարցի համար ես հատուկ նշեցի որ ես օրենսդրական ես առաջարկությունը որևէս է կապ չունի Սյունիքի հատվածում սահմանային պահպանության հետ կապված եւ այնտեղ իրականացվում են գործող օրենքների սահմաններում եւ սահմանապահ մեր զորքերի կողմից տեղադրված են սահմանակետ այնտեղ ուղեկալներ եւ իրականացվում է իրենց ծառայությունը հիմնական նպատակ է նստայա, որ մենք ապահովենք մեր ազգաբնակչության անվտանգությունը, որտեվ այս իրավիճակում հասկանալի արդեղ բարդ է սահմանային բնագիծը դեռ վերջնական դելիմիտացիա իրականացված չի, և հակառակորդի կողմից նույն իրավիճակն է նրանց մոտ էլ դեռ այդ ամբողջ օրենսդրական մասով կանոնակարգված չի, այստեղ շատ դեպքերում հարցեր են ծագում, որ օպերատիվ միջամտություն անհրաժեշտ եւ տեղում հարցերի կարգավորում որը իրականացնում են մեր սահմանապահ զորքերը եւ ասեմ այնտեղ եթե տեղյակ եք այդ հատվածը հատկապես ամենաբարդ հատվածը 21 կիլոմետրը Գորիսից Խափան որտեղ մեր ճանապարհը մի քանի անգամ մտնում ադրբեջանական տարածք այդտեղ նաեւ տեղակայված են ռուսական սահմանապահ զորքերի կողմից ուրեմն պոստեր որտեղ համատեղ եթե ինչ որ կոնֆլիկտային իրավիճակի առաջանում նրանց մասնակցությամբ ադրբեջանական կողմի հետ հանդիպումներ են իրականացվում եւ կոնֆլիկտի լուծման հետ կապված տարբերակներ են քննարկվում։ Շնորհակալություն։ Այո, խնդրում։ Բանավեճի չեմ վերածում, բայց Սեփան Մելքոյան, ես գալուց ամսի 15-ին եմ այնտեղ, հետ գալուց մեքենայի անվետ թողեց ուշում երկու ժամ կանգնենք այնտեղ։ Ոչ մեր սահմանապահներն են, այսինքն թուրքերն են ասես մի 150 մետր մեր բոլորի կարծես բան մեն խոսում չգիտեմ ինչ հերը տակովը նայում ես ասում եմ հիմա այդ անվտանգությունը սահմանապահ զորքերով չգիտեմ ի զորքերով չգիտեմ ինչ ծառայություններով հիմա պետք է իրականացվի որտեվ 93 թվականից բանից եկած դե օրինակ բանի բարավակարում Տավուշի շրջանում այն ժամանակ միշտ թուրքերի իշնումի ճանապարհից մարդին տա ինչ ու դեկտորականի ես ընդդեմ էլ դեպքեր մի 2-3 անգամ եղել է լալի գյուղի կողմից հիմի ասում ուզում եմ ասեմ մարդիկ այսօր մտա հոգ են այսքան աժոտաժ վերնում ասում դրան մենք պետք է այսօր բնակիչը պետք է մարդը որ հայ է գալիս է ճանապարհով պետք է մի հատ սահմանապահ տենա կամ մի հատ ինչ որ իրա պաշտպան տենա ես երկու ժամ կանգնել եմ ոչ ռուսական բանակից ոչ մեր զուրկես մի մարդ չի մտեցե Բրիտոն ֆորմով եմ շնորհակալություն բացած չեմ ուզում բայց մտածելա պետք է շատ լավ պարոն Մելքոնյան պարոն Միքայելյանի մտահոգությունը շատերն են կիսում են առումով որ տևական եթե այդ շփման հատվածը շատ մոտ է այդտեղ գուցե շրջիկ մեքենան հա սահմանապահ ավելի մեծ հաճախականությամբ գնագա չնայած ձեր ասած թե ռուսական զինված ուժերի կառույցներն են, թե սահմանապահ զորքերն են, այդտեղ նման խնդիրների հետ պետք է ուշադիր լինենք, բայց պետք է հիշենք, ինչքան նրանք կարան տանեն, այնքան էլ մենք կարանք տանենք, բայց մեր համար եւ տարածաշրջանի համար հրադադարի ռեժիմի պահպանումը ամենակարևոր խնդիրն է։ Եվ այդտեղ այդ ռեժիմի խախտման, հա, հետ կապված բոլոր միջոցառումները պետք է ծառայության մեջ բոլոր մարմինները դետալներով հաշվի առնել։ Չնայած համաձայն եմ ձեր հետ այսօրվա քննարկվելի հարցը այլ խնդիր է փորձում կարգավորել եւ կարծում եմ, որ մնացած հարցերը կփորձենք այդ հարցի շրջանակում նայենք, բայց այս մտահոգությունները կան եւ դա պետք է ինչ-որ ձեւ չձևացվեն։